17 տարի առաջ իմ կյանքը շրջվեց, վերածվելով մի ահավոր մղձավանջի։ Բժիշկները հայտնաբերեցին գանգրենա հիվանդություն։ Ձախ ոտքը սկսեց ձևանալ եւ մահվան տանել։ Ցավերը այնքան անտանելի էին, որ անգամ շարժվելը դարձել էր տանջանք։ Բժիշկները հայտարարեցին, եթե ուզում եմ փրկվել, պետք է ոտքս կտրվի։ Սակայն ես հրաժարվեցի, չեմ մոռանա բժիշկների դեմքը, արտահայտությունը, երբ ասացի, ես կբուժվեմ առանց այդ քայլին դիմելու։ Հավատս Աստծուն ինձ ստիպում էր չհանձնվել եւ ամեն օր աղոթում էի, որ հրաշք է տեղի ունենալու։ 2 տարի անկողնում անցկացնելով պայքարում էի ցավերի դեմ, բայց հոգուս խորքում համոզված էի, որ Աստված կլսի իմ աղոթքը։ Եվ այնպիսի մի օր եկավ, երբ փոխելով վիրակապս, նկատեցի, որ վերքը սկսում է փոխվել, ավելի գնում է բուժման։ Դա անհավատալի էր, բայց ճշմարիտ։ Երբ վերջապես ոտքի կանգնեցի ու քայլեցի, այդ բժիշկները, ովքեր ինձ զգուշացնում էին, միայն հրաշքը կօգնի քեզ, կանգնել էին իմ դիմաց անխոս ու ցնցված։ Այսօր ես ամբողջովին առողջ եմ եւ Աստված լսեց իմ աղոթքները։ Իմ պատմությունը վկայություն է այն մասին, որ երբ հավատում ես, ամեն անհնարին բան դառնում է հնարավոր։